Մող խմբակցության կողմից բացարձակ չի կարող որևէ կաշկանդվածություն առաջացնել, որովհետև մարդու իրավունքների պաշտպանը պաշտպանված է սահմանադրությամբ, օրենքներով եւ դրան գումարած նաեւ ես նշեցի, որ նաեւ չափազանց կարևոր է անձնական գործոնը, իմ սկզբունքներին դեմ է միանշանակ որևէ կաշկանդվածություն ունենալը կամ փորձել աշխատանք կատարել, երբ չունես լիարժեք ազատություն, երբ չես կարողանում իսկապես անել այն, ինչ քո առջև դրված է օրենքներով նույն եւ սահմանադրությամբ։ Անթաթյան, դուք հանրային ճանաչման խնդիր ունեք, չեք կարծում, որ սա ձեզ կխանգարի որպես մի աշխատել, որովհետև հանրությունը ձեզ չի ճանաչում։ Այդ չափանիշները մենք արդեն քննարկել ենք։ Ես կարծում եմ, որ այդ սահմանադրական պահանջի հետ կապված խնդիր այդ առումով պահանջը բավարարում է, եւ ինչ խոսքի, մեր պաշտպանի, մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմում շատ ավելի մեծ ջանքերով պետք է աշխատանք կատարեմ ես, որպեսի եւ պաշտպանի աշխատակազմի ջանքերի շնորհիվ, նաեւ պաշտպանի, որքան էլ որ այս ընթացքում բոլոր պաշտպանների կողմից այդ ուղղությամբ լուրջ քայլեր են ձեռնարկվել, այլ ավելի բարձրանա հեղինակությունը։ Պարոն Թաթուլյան, Կարեն Անդրեասյանը հանրաքվեի խախտումների վերաբերյալ զեկույց էր պատրաստում։ Այդ զեկույցը նրա հրաժարականից հետո որևէ ընթացք չստացավ։ Դուք շարունակել եք այդ զեկույցի պատրաստումը։ Առաջինը, ես զեկույցի մանրամասների կամ արդյոք նման զեկույց կար թե չէ, ես տեղյակ չեմ կոնկրետ, դա լրատվամիջոցներից եմ ընդհանրեն որոշակի տեղեկություններ ունեմ։ Եվ երկրորդը, ներեցի երկրորդ հարցը ո՞ն էր։ Ինչ ճակատագիր ես ստացում այդ ձեզ։ Ա՞չեմ կարող այս պասին, ես նույնիսկ չգիտեմ իսկապես նյութեր կան, չկան, պետք է նախ ես առաջինը թեկնածու եմ, դեռ պետք է լիագումար նիստում քվեարկություն լինի եւ այլն, այնպես որ այս առումով ես այս պահին այդ հարցին որևէ կերպ չեմ կարող ասել։ Եթե ընտրվեմ եւ իսկապես նյութեր այդպեսի լինեն, բնականաբար պետք է ուսումնասիրեմ եւ այն ժամանակ գնահատականը կասեմ, իհարկե։ Մի հարցել, դուք Միայդում կառավարության ներկայացուցիչ տեղակալն եք, հիմա ինչպես եք պատրաստում ձեր գործունեությունը իրականացնել այդ կանոններին հակառակ, դրան հակառակ։ Այդ կանոններին հակառակ չէ, մի քանի անգամ այդ հարցը քննարկվեց եվրոպական դատարանում կառավարության ներկայացուցիչի գործառույթները, դրանք աստիճանաբար դառնում են իրավապաշտպան գործառույթներ։ Ես ձեզ խորհուրդ եմ տալիս ուսումնասիրել միջազգային բոլոր փաստաթղթերը եւ ինքներդ կհամոզվեք, որ իսկապես այդպես է եւ այն բարեփոխումները բոլոր, որ նշեցի, կատարվել է և ներկայացուցչի ղեկավարությամբ և արդարադատության նախարարի ղեկավարությամբ, բայց իմ անմիջական համակարգմամբ հենց այդ գործառույթի շրջանակներում առավելապես։ Պաշտոնը և ներքին համոզմունքների խնդիր չեք տեսնում հակասությունը։ Գիտեք, ես այնքան երկար եմ աշխատել մարդու իրավունքների պաշտպանության ոլորտում, որ ընդամենը այս 2 տարիների փորձը այդ առումով ազդեցություն չէր կարող ունենալ։ Ընդհակառակը, ես դրա շնորհիվ եմ նաև կարողացել այդ բոլոր քայլերը ձեռնարկել։ Պարոն Թաթուլյան, սահմանադրությամբ մարդու իրավունքների պաշտպանը պետք է քաղաքական ցուցադրություն ցուցաբերի։ Եթե դուք սահմանադրության բարեփոխումների հանրաքվեի հետ կապված, փոփոխությունների հանրաքվեի հետ կապված զեկույց պատրաստեք, ինչպես գիտեք, իմադիր որոշ կուսակցությունների կարծիքով համակարգային փոփոխություններ են եղել, իշխանությանն են նրանք մեղադրում, այս դեպքում ինչպես եք համադրելու, հա, այս քաղաքական զսպվածությունն ու ձեր զեկույցին նահատական։ Գիտեք, ես հենց օգտվեմ ձեր հարցում նշված այդ գնահատականներից եւ փորձեմ պատասխանել։ Նախ, այո, քաղաքական զսպվածություն պետք է մարդու իրավունքները պաշտպանը ունենա եւ չեզոքություն։ Այդ առումով ինքներդ նշեցիք, որ եւ ընդդիմության կողմից եւ այլն կարծիքներ են, ես այս պահին չեմ կարող այդ կարծիքներով ղեկավարվել, հարավելևս ես տեխնացում եմ մարդու իրավունքների պաշտպանի եւ դարձյալ գալու եմ նույն հարցին, որ ժամանակ է պետք ուսումնասիրելու, հակառակ դեպքում ես հենց հիմիկվանից կսկսեմ օրենքները խախտել, ինչը թույլատրելի չէ իմ պարագայում։ Պարոն, որքան ժամանակ է պետք ուսումնասիրելու, որպեսզի հասկանաք Հայաստանում քաղաք անտարկյալներքան թե ոչ։ Այդ հարցին հնարավոր չէ պատասխանել։ Դա կախված է կոնկրետ դեպքից, հանգամանքներից, կարող է մի դեպքում պահանջվել 1 ամիս, մի դեպքում 10 օր, այդ հարցին կոնկրետ ժամկետի առնելուց հետո ձեզ նույն հարցը ուղղել։ Առաջինը պետք է հասկանալ, թե որն է այդ կոնկրետ ժամկետը։ Դրամա ես չեմ կարող զանգանալ։ Ձեզ երբեք չի տակշկրել այդ հարցը ուսումնասիրել։ Արդեն իրավապաշտպաններ հանդես են եկել ելույթներով գնահատական։ Դուք հասկանում եք միշտ հետար, այո, երկրում ես ունեմ իմ կարգավիճակը այսօր, եւ ես եթե գնահատականներ տամ, դա կլինի ոչ ճիշտ եւ օրենքը միանշանակ օրենքի խախտում։ Եվ այդ առումով ես չեմ կարող հիմա հենց այդ կոնկրետ գործի նյութերին բացարձակ չեմ տիրապետում։ Օբյեկտիվորեն չեմ տիրապետում։ Ես ուզում չգիտեմ այնտեղ նյութեր կան թե չէ, պետք է պարզել։ Հասարակ այս ընթացքում մանկապատունից ի վեր Հայաստանում քաղաք բանտարկյալներ եղել են թե ոչ։ Այդ հարցին ես պատասխանել եմ արդեն։ Այո։ Ես այդ հարցին արդեն
Ես այդ հարցին արդեն պատասխանել եմ։ Եթե խոսքը վերաբերում է Սուրբ Աթոռում Հայաստանի Հանրապետության դեսպան Միքայել Մինասյանին, ապա ես պարոն Մինասյանին անձամբ չեմ ճանաչում եւ շփվելու առիթ չեմ ունեցել, ես այդ հարցին արդեն պատասխանել եմ։ Պարոն Թաթյան, հաշվի առնելով մարդու իրավունքների նախկին պաշտպանների աշխատանքային գործունեությունը եւ որոշակի ժամանակահատվածում աշխատանքային գործունեության իշխանության հետ որոշակի հակասությունները, դուք ինչ եք կարծում, այսօր հայտարարում եք, որ կարող է կայո անկաշկան գործել այդ համոզմունքը։ Գիտեք, ես մարդու իրավունքների իմ ելույթում ես հենց սկզբում նշեցի, որ ես որքան դժվարություններով ենք մենք անցել, երբ ես մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմում նոր էի աշխատում։ Ես այդ ամեն ինչին քաջա ծանոթ եմ։ Ճիշտ է, մարդու իրավունքների պաշտպանի վրա ծանրությունը շատ ավելի է այդ առումով, բայց ինքս լինելով աշխատակազմի ներկայացուցիչ, բազմաթիվ անգամ այցելելով կոնկրետ մարմիններ, ինչ-որ վերլուծություններ ներկայացնելով, լիարժեք տիրապետում եմ, թե ինչ խնդիր կարող են առաջանալ, եւ դա գիտակցելով, այո, ասում եմ, որ ես պատրաստ եմ աշխատել որպես մարդու իրավունքների պաշտպան, եթե ընտրվեմ, եւ այդ առումով կլինեմ լիարժեք անկաշկանդ։ Գիտեք, այդ եթե ես այդ մեկնաբանությամբ, եթե այդ մեկնաբանությունը առաջ քաշենք, ապա նույնը այլ թեկնածուների մասով կարող է ցանկացած առաջադրողի կարող եք մեղադրել, ասել կամ քննարկել այդ հարցը, ասենք եթե ձեզ առաջադրել են, ուրեմն դուք անպայման կախված եք լինելու, իսկ ես հայտարարեցի, որ ինձ համար որևէ նշանակություն չունի քաղաքական կողմնորոշումը, անդիմության ներկայացուցիչը թե ոչ, եւ այլն, եւ ես ինքս որպես փոխնախարար որևէ անգամ քաղաքական գործունեությամբ չեմ զբաղվել, բացառապես մասնագիտական գործունեություն եմ կատարել։ Գիտեք, շատ են ոլորտները, այո, դա շատ լավ հարց է, բայց հայտում ոլորտները։ Գիտեք, դե առաջինը այստեղ քննարկվեց փակ հաստատություններում անձանց իրավական կարգավիճակի հետ կապված պահման պայմանների, հիմքերի, ինչ վիճակում են գտնվում, տարբեր են, այսինքն մարդու իրավունքների բոլոր պաշտպանները բարձրացրել են սեփականության իրավունքի հետ կապված հարցեր, բարձրացրել են նույն արդար դատաքննության իրավունքի հետ, այսինքն բազմաթիվ են, ես չեմ ուզում կոնկրետ ոլորտ նշել, որպեսի չերևա, թե առավելություն ունի մեկը մյուսի նկատմամբ, դրանք հավասար են, և ես եթե ընտրվեմ